Հարգելիները սկսեցինք տեխնիկականի մոտից էր անջատվեց, նորից էս հարցը կտա։ Ուրեմն Ուրեմն այդ հարցը մեթոդը համար Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը անպայման վերել Բաքվի բանտից Հայաստան ուղիղ եթերով այդ լայ դետեկտոր լժիով ուղիղ եթերով հարցակնվեն, եթե չխոստովանեն, գործածվի այդ Սիվերդկա պրավդին, ոչ թե որ պատժեն, ժողովուրդը հետո կորոշի ինչ անի, ոչ թե որ նրանց քրեական պատժի, ուղղակի այս Արցախի ժողովուրդը, այս զոհվածների ծնողները, հայ ժողովուրդը պետք է իմանա ինչ ա եղել այս 44-օրյա պատերազմի ժամանակ, ոնց ա եղել, որովհետև ոչ մի բան չի բռնում իրավիճակ ջան, ոչ մի բան չի բռնում։ Ես որ եկել էի նոր այս երկիր 44-օրյա ժամանակ, Նիկոլ Փաշի, պարոն Փաշինյանի էջի տակ Facebook-ում նամակ գրեցի, ես քֆուր ոչ մեկի չեմ գրում, պարոն գլխավոր հրամանատար, ու հարցեր գրեցի, ինձ միանգամից բլոկ դրեցին։ Հարցը գրում էր Չուշիի գրավմանը, ոնց եղավ, որ սենց ոնց եղավ, ինձ միանգամից բլոկ դրեցին։ Ուզում եմ ասեմ, պետք չի այս ժողովուրդը սպասի, են 70 տարի, ամենին 70 տարի է տևում, որ արխիվները գաղտնիությունից անեն, չէ, այս ժողովուրդը պետք է հիմա իմանա, ոնց էր լինում, որ Ստեփանակերտում ռմբակոծում էին հիվանդանոցը, իսկ ասենք պետական այդ կառույցները նիստ էին անում, ու այդ ոչ մի անգամ ոչ մի արկ չընկավ տեղի վրա, ոնց եղավ Շուշին հանձնվեց, ամեն հարց պետք է տրվի, ու այս մի անգամ պետք է այս երկրում այդ բանը գործածվի։ Մի լսեք այդ բաները, թե մարդուն գժվսնումա, չէ, մարդիկ այդ ֆլայինգ լիտուչի էսկադրոնը լավ էլ բերդում մստած են, ոչ ոք էլ չի գժվել Կենիայում, հնդիկներն էլ գործադրում են, հիմա էլ ես վերջերս ինչքան գիտեմ, ուզում են գործադրեն նախկին պրեզիդենտի թե ում հանդեպ, միջազգային հանրությունը ոտքի է կանգնել, բայց CBI պետք չի, այդ հնդկական հատուկ ծառայության անունը, որ եկել էին Կենիա, CBI-ա կոչվում, CBI-ի պետք չի, նրանք գործադրում են ու գործադրելու են այդ մեջ միջոցը։ Մի խոսքով, հա, հիմա այդ էլի գնանք Գագիկ ջան, մի րոպե, էլի գնանք այդ նույն բանին, որ անպատժելիություն, հա, պետք է սրանց հանդեպ կիրառվի, թե չէ բոլորն են անպատիժ, Գագիկ ջան, բոլոր, որ բնակավարը նայում ես, որ բնակավարը նայում ես, ասենք հարևաններ ունեմ տարիքով մարդիկ, որ նայում եմ, գնում եմ բժիշկի, բան, առողջապահության համակարգը չի աշխատում, պետական հիմնարկներում ոնց ասեմ, որ փիս բարով չլինի, էլի պետական հիմնարկներում չես ապացուցի, որ հիվանդ ես, մասնավոր հիմնարկներում չես ապացուցի, որ առողջ ես, հլը մի հատ համակարգն է ստեղծվել, մի հատ համակարգ, որ այս մարդիկ, որ գնան պետական հիմնարկ, իսկական հիվանդ, իրանք չեն կարում ապացուցեն, որ իրանք հիվանդ են։ Իսկ եթե առողջ մարդը գնում է մասնավոր հիվանդանոց կամ կլինիկա, ինքը իրան պաս են տալու, ստեղից ընդ փողի համար, մարդը առողջ է, ոչ իման չկա, բայց չի կարանալու ապացուցի, որ ինքը առողջ է։ Այդ են սիստեմը սարքվել այս երկրում։ Այո։ Շնորհակալություն, եթե հարցնեք, թվողը ով էր, Արարատն էր, ոնց որ Արարատ, հարցը տվեք ու երևի ավարտենք, երկու ժամը խոսում, Արարատ, խնդրեմ։ Շնորհակալություն հնարավորության համար, հարցս հետևյալն է, դուք նշեցիք, որ պատերազմներ հիմնականում չեն լինում, դրանք կառավարվող ռազմական գործողություններ են, ճիշտ է, Հայաստանի կոնֆլիկտներ են, Հայաստանի դեպքում հնարավոր է ստեղծել մի այնպիսի իրավիճակ, որ կառավարումից դուրս գա, այսինքն այդ կոնֆլիկտը, այսինքն թե Ադրբեջանի, թե Հայաստանի դեպքում մեկը տենա, որ պլանից ավելի լավ է գնում իր գործերը, կառավարումից դուրս գա։ Արա ջան, դուրս գալիս է, ես ինչի ասեցի, եթե գեներալ Սեյրանը ու Մանվելը սաղ լինեին, գնայք իրանց հարց տայեք, իրանք շատ բաներ կպատմեն, բայց կապ չունի, կարա 44-օրյա պատերազմի մասնակիցներին կամ առաջին Ղարաբաղյան պատերազմյան բոլորս ընկերներ, հարցն է, կասեն գրավել էինք էսի, հետո ասեցին հետ դուր, իհարկե բոլոր պատերազմի ժամանակ ավել լինում է, բայց միանշանակ ասում են հետ տվեք, ու նույնիսկ պատժում են
այդ գեներալներին կամ այդ բաներին, ով որ ասենք ծած հրամանատարին գեներալներին, հա, ով որ ասենք մի քիչ ավել է անում, պատժում են իբր հրաման չկատարելու համար կամ իբր չհետ հայտական բաներ ապել են հայտակարան բելյական ու բարդա պարտա հետ վերեցի եւ նախի տակ հասած մասային հետ վերեցի կոնկրետ ասին հետ եկի Լևոնը ձևակերպես թե ընդդեմ եք ծուխակ ով չի ենթարկվի կպատժվի թափով բերի քո ասածը 100% ճիշտ է ես ասում եմ իմ այդ ծառայս բղեկը նայում է իրան 100% է տես բա 100 ոչ թե հաստատ արա ջան հաստատ լինում է որ դուրս է գալիս չափից բայց եթե դա իրանց պլանի մեջ չկա ու եթե քո երկրի ժողովուրդը գլուխը կախա ապրում է չէ, իրանք այդ բաները ուղղելու են։ Ինչ որոշված է դա բանը լինելու։ Ես չեմ ասում, մենք ան ելնելի իրավիճակի մեջ ենք, չկա այդպես բան։ Չկա հանգած այդպես բան չտածեք։ Էս որ խոսում են, ասենք, ասում են Բլինկենը, Օբրայենը, պետ State Department-ը, որնա պետ դեպա, հա։ Հա։ Պետ ոնց է կոչվում հայերեն։ Պետ Department Համարել։ Հա, պետք է հիմա ես մի բան ասեմ, Գագիկ ջան։ Ուրեմն ուշադիր լսեք։ Ամերիկայի արտաքին քաղաքականությունը չի որոշում պետ դեպարտամենտը։ Պետ դեպարտամենտը, հա, զբաղում է դեսպաններ նշանակելով կամ ես չգիտեմ, տարբեր բաներով երկրի քարոշչական բաները աշխատացնելով, բայց ոչ մի անգամ Չի զբաղվում քաղաքական։ Կա Նյու Յորքում Մանհեթան կղզում 4 հարգանի շենք։ Հեսա ես ձեզ անունը ռուսերեն կասեմ, ոնց է կոչվում։ Իրոպեին ժամանակ տվեք, ես հեսա ռուսերենով ձեզ այդ հիմնարկի անունը ասեմ։ Մի վարկյան, լսում եք, չէ՞։ Այո, այո, հանգիստ եմ։ Մի վարկյան, ես հեսա ռուսերեն թարգմանեմ, որ ու խնդրեմ, որ Գագիկը այդ հիմնարկի վրով հաղորդում կազմակ, ես այդ շենքի մեջ չեմ եղել, իմ տիկինը եղելա ու բոլոր խելոք երկրները այդ շենքի հետ են կապը, քանի որ այդ շենքը զբաղվում է Ամերիկայի արտաքին քաղաքականության մոտ 50 տարի առաջ։ 50 տարի առաջ այս մարդիկ պլանավորում են, ուրեմն Council of Foreign Relations, 4 հարգանի շենք, հա Գագիկ ջան, հեսա ասեմ, Սովետ բա մեջդունարոտնի մատնաշենյում կոչվում է հիմնարկությունը։ Միջազգային հարաբերությունների խորհուրդ ԱՄՆ-ի։ Հա, 4 հարգանի շենք է Մանհեթենում ու ինքը գտնվում էր երկու Twin Towers-ը, որ փլվավ դրա հետևը, կարոնայից առաջ են վերջի անգամ այդ շենքի մոտ եղել, չգիտեմ ինչի վրան նացիստական արծիվա։ Կարող է հիմա փոխվել, Ամերիկայի ժողովրդի համար շատ կարևոր, ամեն ինչը ենթարկվում է իրան, ցերուն, ամեն ինչը։ Գագիկ ջան, կուզենամ մի հատ հաղորդում պատրաստես, առավել ուշադրություն դարձրա հովանավորներին, կզարմանաս ով է այդ շենքի հովանավորները, անպայման ազգանունները։ Հա, հիմա բոլոր խելոք երկրները արտաքին քաղաքականությունը կազմում են այդ հիմնարկի հետ։ Ոչ, ասենք, Օբրայենին են, ոչ Մյուսին են զանգում։ Իմ տիկինը քանի անգամ Կենիայի արտաքին քաղաքական, քանի որ նա աշխատում է արտաքին գործերի նախարարությունում, քանի անգամ ուղղորդվել է այդ։ Ես չեմ եղել, չեն թողում, դա գախնության գախնի հիմնարկը։ Ո՞տես թվում ասեմ Մանհեթենի մեջ է, բայց այդ հիմնարկը, Գագիկ ջան, կզարմանաս, որ դու տենաս հովանավորների ցուցակը անունները սկսած դա արդեն գրել։ Հա, ուրեմն այս հիմնարկին բոլորն են ենթարկվում։ Սա Ամերիկայի համար շատ կարևոր հիմնարկ է, ու շատ ճիշտ հիմնարկ է, որպեսզի արտաքին քաղաքականությունը, ու մենք պետք է մտենք հիմնարկ, ոչ թե սենց անգրագետ, անգրագետ։ Հա, դեսպանները լավ են, հա, Բլինկենը լավ է, բայց Բլինկենը չի որոշում կայացնող։ Ոնց որ մարդիկ մտածում են Ամերիկայի վիզա եմ անում դեսպանի մոտ ծանոթ կա, տղա ջան, վիզա ընդեղից է գալի, դեսպան ինչ անի կամ կոնսուլ ինչ անի, ու ասեմ, պետք է այս մարդիկ փոխվեն արտաքին գործերի նախարարությունը, չգիտի որ
հարաբերությունները ոչ թե Բլինկենի կամ բանի հետ պետք է կազմվի, պետք է կազմվի այս Սովետ բա մեջնարոդնեմ հատնաշենյամ, այդ հիմնարկի հետ, որը որ 50 տարի առաջ պլանավորված է, որ երկրի հետ ինչ հարաբերություն պետք է ունենա, ու այդ երկրի ղեկավարությունից է կախված, կլնեն փոփոխություններ այդ ցուցակի մեջ, թե չեն լինի։ Այսքանը Գագիկյան, միաց հաղորդում դու անպայման կազմակերպի այդ հիմնարկին։ Կանեմ, շնորհակալություն, երկու ժամ արդեն խոսում ես, եղբայր, բոլորիցս շնորհակալ եմ, շնորհակալություն եմ հայտնել բոլորին մի անգամ։ Ես մենակ մի բան կասեմ, կավելացնեմ այդ ասացից, որ այդ երկիր պետք է նաև այդ շենքի իրանց մուտք թողնեն։ Մարդ չի կարա լինի երկու տիրոջ ծառա։ Գնա կռեմ, հետո գնաս դիտես ինչ կա, այսօր փոշմաններ եմ կամ փոմոտ, դու ինչ կասես, թափովետի հասցնի Պուտինին, հետո ֆրագա նորից ընդեղ չէ, երկու տիրոջ ծառա չի լինում, երկու տիրոջ ծառային միշտ մոտ։ Մի բան էլ ասեմ ու վերջացնենք, Գագիկ ջան, այդ քո ասացի վրա։ Ուրեմն, քանի որ անցած անգամ այդ բռնապետի մոտավոր բանաձևը տվեցինք, հիմա բռնապետների մոտ կա մի հատ բան, բնավորություն, որ չկորցնեն այս մի տիրոջը կամ մյուս տիրոջը, իրանք ասեն մարդկանց են ուղարկում, կարող է արտաքին գործերի նախարարին ասում է գնա դու Ամերիկա, ասա ախպեր, դե հիմա ես լնեի, ուրիշ ձև կլներ, բայց ինքնա էլի հիմա սենց յոլա տարեք, բայց այդ ուղարկված մարդիկ միշտ վտանգի մեջ են, քանի որ բռնապետը իր ուղարկած մարդուն մի օր ինքը արդեն չի վստահում։ Այո, դա դավիթ։ Ու վերասնելա։ Ու եթե ասենք մեր արտաքին գործերի նախարար պարոն Միրզոյանը մի քիչ մաթեմատիկայից ուժեղ լինի, կհասկանա, որ նոյեմբերի 9-ին ինչ կատարվեց իր հետ, ով էր իրան դեմ տվողը։ Այո, քանով վերջացնենք։ Շնորհակալություն, բերածդ կմնա, էլի կհանդիպենք, մենք հույսով ենք, որ ավսի 14-ին դատարանը կփորձի գոնե մի քիչ խելամիտ լինի, հաղորդումը կնայի, միջազգային օրենքները կնայի, չի փորձի դատարանը։ Մի քիչ ավելի շուտ, ես հույս ունեմ վերաքննիչը նույնիսկ։ Աստված պա, վերաքննիչ դատանը կնայի, խոհեն կգտնվի, ես ճանաչում եմ վերաքննիչ դատանից երկու հոգու, անձամբ անունները չտամ, իրենց մանկությունից ճանաչում եմ, եթե խոհեն գտնվեն, իրենց երիտասարդ կյանքը չեն տնի հարվածի տակ, որ վաղը միսոր կան արևմուտքում դատվեն, են էլ բերթերում, չասեմ ովքեր են տիրում, դատող մնա իրենց համար սուրպրիզ, են ով որ Հայաստանում հարգված չի աշխարհի կյանքում եւ բերթում, դրանք տիրում են եվրոպական, հատկապես գերմանա-հոլանդական բերթերի, իրանց համար շատ ծանր վիճակ անվելու, Կոնչիտա Բյուրստին Երան են տանում։ Այսքանով ավարտում ենք մեր հաղորդումը, մենք հիշեցնենք, որ մենք հաղորդում ենք Վարում ուղղակի տեխնիկական ընդհատում եղավ, երկու մասով կգցենք, Արտակ Սարգսյանի հետ, որը ավելի հայտնի է Արթուր Եղբայրն էր, Արտակի խնդրանքով ամաչը չեմ ներկայացնում ոչ պոստիր, ոչ մենակ կասեմ, որ գեներալ լեյտենանտ Քենիայի բանակի էլ ազգային հերոս բաները չեմ ասի Աֆրիկյան երկրի։ Ստեսություն, շնորհակալություն բոլորին։ Ստեսություն, շնորհակալություն։ Հաջողություն։